ինչը իրենից ներկայացնում Էթիունի համադաշնությունը։ Համաձայն ուրարտական արքաների թողած սեպագիր տեքստերի՝ ներկայիս Հայաստանի տարածքների մեծ մասը ընդգրկված է եղել իրենից լուրջ ուժ ներկայացնող Էթիունի կամ Էթիուխի համադաշնության կազմում։ Ըստ երևույթին, Էթիունիի սահմանները սկսվել էին առնվազն Կարսի տարածաշրջաններից և տարածվել առնվազն մինչև Արցախ։ Սևանա լճի հարավային ավազանը վկայված է Ուեդիրու Էթիունի կամ Վեդուր Էթիունի ձևով և ըստ ընդունված տեսակետի կապ ունի հնդեվրոպական ջուր բառի հետ և նշանակել է ջրային Էթիունի։ Սարդուրի արքայի թողած արձանագրություններից մեկում հիշատակվում է Էթիունիի արքա Իգանացի Դիուծինին։ Ըստ երևույթին, Իգանանին կամ Իյանին պետք է նույնանա պատմական Հայաստանի Վանանդ կամ դրան հարակից տարածքների հետ։ Դիուծինի անունը հայերեն պարզ և հստակ կերպով ստուգաբանվում է որպես Աստվածածին և նույն իմաստ է հունարեն Դիոգենեսին։ Ամենայն հավանականությամբ Էթիունիում ինչ-որ մի փուլում գործել է ընտրովի համակարգ, որի արդյունքում առաջնորդ է դարձել Դիուծինին։ Նախագծի գլխավոր գործընկեր Ակբաբանկ։